Orhniyal Tayyip Hristos Kristos. Amen. Սիրելի քույրեր, եղբայրներ, Աստծո խոսքից կարդալու ենք բոլորի շատ հայտնի մի հատված, Ելից գիրք 8-րդ գլուխ առաջի համարից. Այս հատվածը շատ հայտնի հատվածը, բայց նախապատմությունը ինչ էր, հիշում եք, որ Մովսես երբ որ փախավ Եգիպտոսի երկրից, հա, եւ Աստված երբ որ հայտնվեց իրեն, նորից հետ ուղարկեց, չէ, Եգիպտոս, որպեսզի Իսրայել ժողովրդին ազատագրի, եւ Մովսեսի եղբայրը Ահարոնը դարձավ Մովսեսի բերանը, եւ Ահարոնի հետ Մովսեսը վերադառնալով, ուրեմն գնում է Փարավոնի առաջ։ Այդ ժամանակ, սիրելի քույրեր, եղբայրներ, ամենահզոր կայսրությունն էր Եգիպտոսը, ամենահզոր, եւ պատկերացրեք, այս մեր ժամանակների նման չի, թագավորության նման չի այս մեր ժամանակների, այլ այն ժամանակ, եթե թագավորը մի բան ասեր, մի բառ ասեր, կապ չուներ դիմացինով, մի անգամից պետք է սպանեին, մի անգամից պետք է այդ մարդու հարցերը լուծեին, եւ տեսնում ենք, որ Աստված Մովսեսին ուղարկում է Փարավոնի առջև, այստեղ մենք կարդում ենք 10 պատիժներ, որ Աստված Մովսեսին ասում է, որ Փարավոնը իր սիրտը խստացնելու է եւ բաց չի թողնելու, եւ ես Եգիպտոսի երկրի վրա պատիժներ պետքա բերեմ, եւ առաջի պատիժը հիշում եք որն էր, արյուններ, եւ երկրորդ պատիժը եղան գորտերը, որ պետքա լցվեին, ուրեմն Եգիպտոսի երկրի մեջ։ Եկեք կարդանք այս հատվածը եւ տուն արտուն քննենք միասին։ Եվ Տերն ասաց Մովսեսին. Քո եղբայր Ահարոնին ասա, ձեռքով գավազանդ երկարիր գետի վրա, ջրանցքների, ծանցաղուտների վրա, եւ գորտեր դուրս բեր եգիպտացիների երկրի վրա։ Ուրեմն տեսնում ենք, որ այս 10 պատիժներից երկրորդ պատիժն են այս գորտերը, եւ այն գավազանը, որ Մովսեսին Աստված ասել էր նախորոք, որ ինչ հրաշքներ կարա լինի, եւ Մովսեսն էլ էր տեսել, ճիշտ այդ գավազանով Ահարոնը, ուրեմն, կպնում է ջրերին, ծանցաղուտներին, եւ այդտեղից ասում է գորտեր են դուրս գալիս եւ լցվում ամբողջ Եգիպտոսի երկրի մեջ։ Մեկ այլտեղ, երբ որ կարդում ենք, պատուհանները գալիս են Եգիպտոսի վրա, Իսրայել ժողովուրդը որտեղ որ ապրում էր, այդ տարածքի վրա ոչ մի պատուհան չէր գալիս։ Միայն եգիպտացիների երկրի մեջ էր այդ պատուհասը լինում, որտեղ եգիպտացիներ կային։ Եվ տեսնում ենք այս մեծ հրաշքից հետո, ինչու է այս բանը լինում, որ մարդիկ այսօր, երբ որ խոսում ես մեկի հետ, ասում ա, դե թող մի սենց հրաշք լինի, ես էլ կհավատամ, եւ այլն, բայց շատ անգամ տեսնում ենք, որ հրաշքները, երբ որ լինում ա, մարդիկ դարձյալ մնում են նույնը, ասում են, հա, դե պատահականություն էր, աչքի երևցած էր, ինչ որ անոմալիաներ են, եւ այլն, սենց ինչ ասես մարդը կասի, կարդարանա, միայն թե չլինի, որ հավատա, որ Տերը զորություն ունի եւ այդ հրաշքը Աստված է անում։ Ուրեմն միշտ մարդիկ կան, որոնք մերժում են Աստվածային հրաշքները, եւ միշտ մարդիկ կան, ովքեր հակառակվում են տիրոջ կատարած գործին։ Եվ տեսնում ենք, որ Ահարոնը ասում էր, ձեռքը երկարեց եգիպտացիների ջրերի վրա ու գորտեր դուրս բերեց, գորտերը ելան ու ծածկեցին եգիպտացիների երկիրը, իրենց կախարդներին, կախարդները նույնը արեցին, նաև եգիպտացի գիտունները եւ գորտեր հանեցին եգիպտացիների երկրի վրա։ Այս 10 պատուհանները, երբ որ գալիս են Եգիպտոսի վրա, որ շարունակեք կարդալ, Փարավոնի կախարդները, Փարավոնի գիտունները, այս 10 պատուհաններից երկրորդ պատուհասից հետո էլ չեն կարողանում նույն բաները անեն։ Այստեղից մենք տեսնում ենք, որ սիրելիներ, ոնց որ մեր Տերը ասում է, ինձ է տրված ամեն զորություն եւ իշխանություն, չար ինչքան էլ զորություն ունենա, չի կարա հաղթի տիրոջը, սիրելիներ, Աստվածային զորությունը ամեն բանից վեր է։ Սա է ամենամեծ
մեր համար նաև հույսը, ուրախությունը, որ մենք հավատում ենք զորաց Տիրոջը, որ իշխանություն ունի թե կենդանիների, թե մեռելների վրա։ Սա է նաև մեզ հույս տալիս, որ մենք մկրտության ժամանակ տեսեք, մենք 4 մեծ բան է կատարվում, որից մեկը ասում է ազատվել դևերից։ Դևերից ով կարա մարդուն ազատի։ Այսօր մարդիկ շատերը հոժարակամ են մտնում այդ դաշտ և չար ուժերի համար բաց դաշտ են լինում, դիվահարվում են և այլն և այլն, բայց մարդիկ էլ կան, ովքեր, երբ որ մտնում են Աստծո պաշտպանության տակ, սիրելիներ, չարը ոչ մի իշխանություն չի ունենա։ Դուք արդեն իսկ գիտեք հոբի պատմությունից, թե ինչ հետաքրքիր էր հոբի կյանքը։ Չարը ամեն անգամ մի բանի հարվածում էր և վերջում Աստված ասեց, հա, թույլ եմ տալիս, իր մարմնին էլ կպնես, բայց հոգու վրա իշխանություն չունի։ Եվ մեր Տերն էլ, երբ որ քարոզում էր, ասաց հետևյալ խոսքերը, որ մի վախեցեք նրանցից, ովքեր իշխանություն ունեն ձեր մարմինը կործանելու, ապա վախեցեք նրանից, ով իշխանություն ունի ոչ միայն մարմնի, այլ հոգու վրա։ Ուրեմն տեսնում ենք, այս չար ուժեր դնենք անունը, դիվային ուժեր, սատանայական ուժեր, սրանք օբյեկտիվ իրականություն են։ Տեսնում ենք, որ նույն հնարքներն են անում, գործեր են հանում, կախարդությամբ, իրանց իմացած այդ ժամանակվա գիտությամբ, տարօրինակ բաներ են անում։ Եվ շատ մարդիկ կան, մանավանդ շատ քրիստոնյաներ, ծայրահեղ ընկալում ունեն։ Ահա ես չեմ հավատում ինձ սատանա ինչ բան, և ահա այդ տեսանկյունից իրանք սկսում են մեղքերի մեջ ընկնել, սկսում են սայթակել և հայտնվել ծանր վիճակների մեջ։ Այո, այսօր չարը օբյեկտիվ իրականությունը, և մենք Աստծո պաշտպանության տակ լինելով չարը ոչ մի իշխանություն մեր վրա չի ունենա, եթե մենք մեր կամքով չենք դուրս գալիս Աստծո պահպանությունից, եթե մենք մեր հոժար կամքով հատուկ մեղքեր չենք գործում, որ չարին իշխանություն տանք մեզանից կարչելու։ Ուրեմն տեսնում ենք, որ այս կախարդներն էլ, երբ որ այս բանն են անում, գործեր են հանում, բայց տարօրինակ մի բան է կատարվում։ Փարավոնը ասում է, կանչում է Մովսեսին, երբ որ ամբողջ Եգիպտոս այդ գորտերի մեջ լցված, թաթախված, ասում է, կանչեց Մովսեսին ու Ահարոնին և ասաց, աղոթիր Տիրոջը, մինչև այդ, ասում է, ինչ Աստված, ինչ բան, մի քիչ հետ, որ կարդում ենք, ասում է, դուք ծույլ անբան ազգ եք, ուզում եք գնաք, անապատում Աստծուն պաշտեք։ Եվ տեսնում ենք, որ նույն փարավոնը ասում է, աղոթի Տիրոջը, որ նա գործերը հեռացնի ինձանից ու իմ ժողովրդից, և ես կարծակեմ ձեր ժողովրդին, և զոհ կմատուցեք Տիրոջը։ Ուրեմն գործերի այս տարափի մեջ, այդ ծանր վիճակի մեջ, տեսնում ես ճար չկա, ասում ես կանչի, կանչի, և դու աղոտ քարա Տիրոջը։ Ինչի՞ չի ասում իրա կախարդներին, գուշակներին, ապրեք, որ գործեր հանեցիք, դե հիմա այդ գործերին ասեք թող անհետանա, զորություն չունեն, չեն կարա տենց բան անեն։ Ոնց կարա չարը Աստծո զորության դեմ կանգնի և ինչ-որ բան անի, չի կարա սիրելիներ։ Շատ հետաքրքիրը, Փարավոնը կանչում է Մովսեսին, ոչ թե իրա կախարդներին ասի, դե մի բան արեք, արակ։ Հետո, որ կարդում ենք, գնում ենք առաջ այս պատուհասները, տեսնում ենք, որ այս կախարդները, որ պալարներով հարվածում է, մարմինները հիվանդանում է, իրանց գիտուններն ու կախարդներն էլ են հիվանդանում և չեն կարողանում դրա դիմաց ճար գտնեն։ Եվ Մովսեսը Փարավոնին ասաց. Սահմանիր ինձ, թե երբ աղոթեմ քեզ համար։ Հիմա եթե Մովսեսը առանց այս հարցը տալու ասեր, լավ, աղոթ քանեմ, թող Աստված գործերին հանի, պիտի կախարդները մեջտեղ գային, ասեն, Փարավոն, տես, մենք արենց արեցին, գործերը հեռացան, հանգիստ, նստի տեղդ։ Բայց տեսնում ենք Մովսեսը հատուկ Փարավոնին ասում է, բա երբ ես ուզում, որ Փարավոնը իրա մարդկային կամքով թող օր ժամ ասի, երբ ես ուզում, որ այդ գործերը գնան, որ ևս մեկ անգամ համոզվի, որ այդ պատուհասը Տերն ա թույլ տվել Եգիպտոսի վրա, որովհետև Փարավոնը Տիրոջ ժողովրդին թույլ չէր տալիս, որ իրենք դուրս գան Եգիպտոսից։
Ասում է սահմանի թե երբ աղոթեմ քեզ համար քո պաշտոնյաների քո ժողովրդի համար որպեսի գործերը չքանան քո ժողովրդի մոտից ու ձեր տներից եւ մնան միայն գետերում Սիրելի քույրեր եղբայրներ Ահա Մովսեսը իր օրինակով ասում է երբ աղոթեմ Տիրոջը Երբ որ մենք զանազան նեղությունների մեջ ենք լինում տեսեք աղոթքը ինչ սքանչելի զորություն ունի իր մեջ որ մենք աղոթքով կարանք մեծ բաներ անենք բայց ցավոք սրտի մենք չենք աղոթում քիչ ենք աղոթում թերահավատորեն ենք աղոթում չենք գնահատում այդ աղոթքի կարևորությունը մեր կյանքի մեծ սիրելիներ եւ նա ասաց վաղը եւ սա ասաց թող ասածիդ պես լինի որ իմանաս թե Տիրոջից մեր աստծուց բացի այլ աստված չկա Եվ գործերը կչքանան քո պալատներից, քո ծառաների, քո ժողովրդի մոտից, կմանան միայն գետերի մեջ։ Եվ Մովսեսն ու Ահարոնը դուրս ելան Փարավոնի մոտից, Մովսեսը աղաչեց Տիրոջը, որպեսի գործերը հեռանան։ Տերն ասաց, Տերն արեց այնպես, ինչպես խոսել էր Մովսեսին։ Ուրեմն, երբ որ մենք Աստծո առաջ հնազանդ կյանք ենք ունենում, Եվ այդ կյանքից հետո նոր կարողանում ենք աղոթել Աստուն, ոնց որ գրված է Տերը Մովսեսին արեց այնպես, ինչպես խնդրել էր Մովսեսը։ Մեր համար էլ, երբ որ մենք խնդրենք, Աստված իր ողորմությամբ բարի պատասխաններ մեզ կուղարկի։ Բայց մինչև աղոթելը մենք պետք է այդ կյանքը ունենանք, ոնց որ Մովսեսը ուներ։ Աստծուն հնազանդ մի կյանք էր ապրում։ Աստված ինչ ասում էր, ինքը խոնարհվում էր եւ լսում էր եւ կատարում էր։ Չէր նայում իրան, իր անձին, այլ նայում էր Տիրոջ խոսքին եւ Աստված էլ այդ խոնարհության մեջ մարդուն բարձրացնում է։ Եվ տեսնում ենք, որ ասում է, գորտերին հավաքեցին, գարշահոտություն մտավ Եգիպտոսի մեջ։ Եվ ասում է, երբ Փարավոնը տեսավ, որ հանգստություն տիրեց, կարծրացավ նրա սիրտը եւ չլսեց նրանց, ինչպես ասել էր Տերը։ Այսօրվա այս կարճ քարոզի բուն խոսքը այս վերջի համարն է, որ ուզում եմ սրա մասին զրուցենք։ Ինչքան նման է այս դեպքը մեր կյանքին։ Covid հիվանդությունն եկավ, պատերազմ ունեցանք, նեղության մեջ Փարավոնը հայտնվեց անելանելի վիճակի մեջ, ահավոր, գործերը լցված ամեն ուրեք։ Այդ նեղությունից ասում է Մովսես, արի աղոթի ես, չարիքից մեզ ազատի։ Կանեմ խոստումս, կպահեմ խոստումս։ Բայց երբ որ գրված է, երբ որ Փարավոնը տեսավ, որ հանգստություն տիրեց։ Սիրելի քույրեր, եղբայրներ, Այսօր մեղա Աստծո, կարծես թե մեր կյանքի մեջ էլ մենք այս հանգստության մեջ ենք հայտնվել։ Մենք շատ շուտ մոռացանք այդ ծանր օրերը, ծանր վիճակները, COVID-ն էլ չլինի, պատերազմն էլ չլիներ։ Երբ որ Աստված մեզ նեղությունների մեջով անցկացնում, հələ հիշենք ամեն մեկս մեր կյանքը, ինչքան ենք կարչում Աստծո փեշերից։ Տեր Աստված, այս հարցս լուծի, այս վիճակը, այս բանը, ամեն ինչով սենց Աստծուն ենք հանձնվում։ Բայց հենց ինչ ա լինում, հանգստություն ա լինում, կարծրացավ նրա սիրտը ասում ա, եւ չկատարեց իր խոստումը։ Մենք էլ այսօր սիրելիներ, հենց մի փոքր դժվարությունը մեր կյանքից անհետանում ա, մեր աղոթքներն էլ ա քչանում, մեր հոգևոր կյանքն էլ ա դառնում անկանոն կյանք։ Ինչ ուզում անում ենք, ընկնում ենք աշխարհի հորձանուտը, աշխարհի հոսքի մեջ, աշխարհի ապրելակերպի մեջ, կերպարանքի մեջ, ու մոռանում ենք, որ մենք չէ, որ կապ չունի ծանր օրերի մեջով ենք անցնում, թե ուրախ, մենք Աստծուն ուխտ ենք արել, մկրտության ուխտով ենք կապնվել Աստծո հետ։ Մենք ասել ենք, որ մենք Տիրոջը պիտի ծառայենք, Տիրոջը պիտի օրհնենք, իր խոսքով պիտի ապրենք, ինչի ենք մենք մոռանում, սիրելի քույրեր, եղբայրներ, ինչի՞ է մեր սիրտը կարծրանում։ Եվ ծայրահեղ բան պիտի լինի այս ասածս, դուրս ա գալիս, կներեք, մենք ազգովի իրոք ոնց որ արժանի չենք լավ կյանք ունենալու։ Պետք է անպայման մենք նեղությունների մեջ ընկնենք, տառապանքների մեջով անցնենք, որ գոնե մի քիչ Տիրոջը հավատարի մնանք։ Գոնե Աստծուն կարճած աղոթենք, գոնե Աստծո խոսքով ապրենք։ Մեղա Աստծո, ծայրահեղ բան եմ ասում, բայց ոնց որ թե դուրս գա մենք այտենց ենք։ Մեր անձնական կյանքում էլ է այտենց։ Ամեն մեկիս կյանքում
Հենց մի քիչ լավ ենք սկսում ապրել, հենց մի քիչ կարիքները քչանում են մեր, մենք տիրոջը կարծես թե մոռանանք, հոգևոր կյանքի մեջ կարծես թե մենք ծուլանանք, ծուլության մեջ հայտնվենք. Ամեն մեկս մեր կյանքերին պետք է զգոնություն անենք, չլինի թե նիրենք 10 կույսերի առակը, ինչ հետաքրքիր է, չէ՞, ինչ է լինում, մենք էլ այսպես լինենք. Մենք չընկնենք այս անհոգության, թվացյալ խաղաղության կամ չգիտես ինչի գիրկը։ Աստված մեզ կանչել է դետի նման զինվորներ լինելու, խրամատի մեջ կանգնելու, աղոթելու, մեր անձնական հոգևոր կյանքին ուշադրություն դարձնելու, եկեղեցու մեջ, եղբարակցության մեջ, ամեն ուրեք զգոն, արթուն, վիճակով ապրելու Աստված մեզ կոչ է անում, սիրելիներ։ Եվ տեսնում ենք Փարավոնը ինչ էր, նեղությունները անցան, անհոգության գիրկը ընկավ, փափկասիրության գիրկը ընկավ, մոռացավ, որ խոստում ա տվել։ Չլինի թե մենք էլ, սիրելի քույր եղբայրներ, նեղությունների ժամանակ ամեն մեկս եկեք հիշենք Աստծուն ինչ էինք խոստանում, նեղությունների ժամանակ եկեք հիշենք ինչ էինք ասում, որ Տեր Աստված, եթե այս վիճակներից դու ինձ հանես, խոստանում եմ, ես քեզ պիտի նվիրվեմ, այս բանը պիտի անեմ, այնպես պետք է լինի, ինչի ենք մոռանում մեր խոստումը այսօր, սիրելի քույրեր, եղբայրներ, ինչի մենք չենք կարում այդ նեղությունից հետո, երբ որ Տերը մեզ ազատում է, ավելի ոգևորությամբ Աստծուն ծառայենք։ Շատ ծանր բան եմ ասում, շատ երիտասարդներ այսօր եկան, Աստծո խոսքը լսեցին, դուրս է գալիս, երբ որ խնդրում էին աղոթենք իրանց անձնական կյանքի համար, ընտանիք կազմելու համար, աշխատանքի համար, տարբեր վիճակների համար, եւ Աստված ողորմություն է անում, մեզ շնորում է այդ մեր խնդրանքը, մենք փոխանակ դրանից ոգևորվենք, Աստծուն ավելի նվիրվենք, մոռանում ենք Տիրոջը պաշտելը, մոռանում ենք Աստծո ներկայության մեջ գալը, մոռանում ենք Աստծո այդ մեր հաղորդակցությունը պահելը, կարծես թե մեր նպատակը ամուսնություններ, եկանք, ամուսնացանք, գնացինք, մեր նպատակը աշխատանք ունենալն էր, քանի դեռ պարապ էինք, արժեր Տիրոջը պաշտել, բայց հենց աշխատանք ենք ունենում, արդեն զբաղված ենք, Տիրոջը չարժե պաշտել, ժամանակ չունեմ էլ, այո, ուրեմն Աստծո ներկայության մեջ գալը պարապ գործերի բանը, հա համարվում, ոչ, սիրելի քույր եղբայրներ, ոչ, աշխարի ամենամեծ գործը, ամենամեծ ծառայությունը Տիրոջը պաշտել, իրա ներկայության մեջ հավաքվել։ Եվ 103 սաղմոսի մեջ, եթե չեմ սխալվում, ասում է՝ «Մի մոռացի Տիրոջ բարերարությունները»։ Աստված բարերարություններ արել մեր կյանքի մեջ։ Աստված ծանր վիճակներից է մեզ պահել, անցկացրել։ Այսօր ինչի ենք մենք անհոգության գիրկը ընկնում։ Ինչի ենք մենք թուլանում։ Ինչու ենք մենք անտարբեր նայում Աստծո խոստումներին, Աստծո պատվերներին ու հրամաններին։ Թող Տերը ողորմություն անի մեզ ամեն մեկի, սիրելի քույրեր, եղբայրներ, որ մենք, երբ որ նեղության մեջ ենք հայտնվում, ու երբ որ այդ նեղությունից Աստված մեզ ազատում է, մենք Տիրոջը ավելի նվիրվենք, Տիրոջը օրհնենք, մեծարենք և չմոռանանք, որ Աստծուն մենք ինչ խոստում տվեցինք, և չմոռանանք, որ ոնց որ Փարավոնը սիրտը կարծրացրեց, չլինի թե հանկարծ մեր սրտերն էլ կարծրանա Աստծո տված խոստումների մեջ, մեր սրտերն էլ կարծրանա Աստծուն պաշտելու մեջ, Աստծուն օրհնելու մեջ, սիրելիներ։ Թող Աստված զորացնի ամենքիս և օգնական լինի, որ մենք իրոք հասկանանք մեր դերը, մեր կոչումը, հասկանանք, թե Աստված ամեն մեկիս կյանքի մեջ ինչ ծրագիր ունի և ինչ է ուզում, որ մենք ամեն մեկս Տիրոջ համար անենք։ Եվ այս բանի մեջ, երբ որ խոնարհվենք, երբ որ Մովսեսի նման աղոթալից կյանք ունենանք, հա, ինչ որ խնդրենք, ոնց որ գրված է Մովսեսի համար, որ Տերը արեց այնպես, ինչպես Մովսեսը ուրեմն խնդրել էր, մենք այս հավատքով, այս հույսով հիշենք, որ երբ որ մենք այդպես խոնար ապրենք, վստահ լինենք, որ ոչ մի աղոթք անպատասխան չի մնա։ Տերը թող զորացնի, օրհնի ամենքիս, իր անվան ու փառքի համար, ամեն։